Բաքվի դատարանը հրապարակել է Լիբանանահայ Գերի Վիգեն Էուլջեկչյանի նկատմամբ հարուցված շինծու գործով դատավճիռը։ Էուլջեկչյանը դատապարտվել է 20 տարվա ազատազրկման։ Ազատազրկման 5 տարին հարազմագերին անցկացնելու է բանտում, մնացյալ մասը խիստ ռեժիմի ուղիչ հիմնարկում։ Հիշեցնենք, Բաքուն նրան մեղադրում է իբր որպես վարձկան Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների մասնակցելու մեջ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ղեկավարը պատասխանել է Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի Ադրբեջանի կողմից պահվող բոլոր հեռազմագերիների և քաղաքացիական անձանց շուտապույտ վերադարձի վերաբերյալ նամակին։ Նա վստահեցրել է, որ Հայաստանի նախագահի կողմից բարձրացրած հարցերը իր և իր ղեկավարած կազմակերպության լիարժեք ուշադրության ներքո են։ Ադրբեջանի զինված ուժերին Հայաստանի գյուղերի հարևանությունից և համայնքների միջև ճանապարհներից անհապաղ հեռացնելու և անվտանգության գոտի ստեղծելու նպատակով Հայաստանի կառավարությունը պետք է հրատապ միջպետական գանգատով դիմի Մարդու իրավունքների Եվրոպական դատարան։ Այս մասին ասվում է Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանի տարածած հայտարարությունում։ Միջպետական գանգատի համար կառավարությունը կտրամադրվեն Մարդու իրավունքների պաշտպանի փաստահավաք աշխատանքներով հավաքագրված իրավունքների խախտման ապացույցներ։ Նախկին վարչապետ Կարեն Կարապետյանը հայտարարություն է տարածել, որով տեղեկացրել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին աջակցելու մասին։ Ներկայացնելով նման որոշման պատճառները, նա նաև առաջարկել է անպայման գնալ քվեարկության, մեկ անգամ ևս թափ մտածել, ինչ իրավիճակում ենք գտնվում, ինչպիսի մարտահրավերներ ունենք և որն է այն թիմը, որը կարող է դիմակայել դրանց երկիրը տանելով զարգացման։ Պատիվ ունեմ Դաշինքը ջի բացառում Հայաստան Դաշինքի հետ կոալիցիա կազմելու հնարավորությունը լրագրողների հետ հանդիպմանը, այս մասին ասել է Պատիվ ունեմ Դաշինքի անդամ հայրենիք կուսակցությունից Արսեն Բաբայանը։